Այժմ մենք պատրաստվում ենք կատարել սոցհարցում, թե որ լրատվամիջոցներից են օգտվում մեր հարգելի քաղաքացիները։ Բարև ձեզ։ Ինչ կարծիքի եք, մեր ներկայիս լրատվամիջոցները ֆեյք լուրեր տարածելով են զբաղված, թե՞։ Չէ։ Ամենակարևորը ուղին դրելիս հիշիր։ Շատ կարևորը իմանաս ով է արտադրողը։ Այդ շատ կարևոր բան է։ Ժամանակի ընթացքում որակն ապահված արտադրողը ժողովրդին երբեք չի խաբում։ Հայելի, ոնց որ լավ լրատվամիջոցը։ Ինչի կա։ Իհարկե կա։ Ոնց որ լավ ուղի արտադրողները քիչ են, բայց կան։ Սովոր եք տարբերել հավաստի լրատվությունը կեղծից։ Տարբերեք իրական լուրը կեղծից։ Մի հավատացեք առանց ստուգելու։ Իրազեք քաղաքացիների միավորում։